Բարև, Արցախի հանրային եթերում Արցախյան շարքն է։ Մեր ստեղծագործական խումբը այս պահին գտնվում է Նոեմի և Հովհաննես Մեգերյաների անունը կրող թանգարանում, որտեղ ներկայացված են հայկական գորգագործության դարավոր ավանդույթները՝ Արցախյան գորգերի, ավանդույթների պահպանման և հանրահռչակման նպատակով ենք այստեղ։ Բազմագույն զարդանախշերով խավածած ու գեղարվեստական հորինվածքի առանձնահատկությունների բազմազանությամբ Մեգերյան ընտանիքի գորգերի թանգարանն է։ Հայկական լեռնաշխարհի բոլոր անկյուններից մասունքի պես փայփայված գորգեր ու կարպետներ են ներկայացվում այցելուին։ Թանգարանում պահվող արցախյան գորգերի գեղարվեստական առանձնահատկությունների մասին պատմում են ներկայացված գորգերը, հանրահռչակելով հայ գորգագործության ավանդույթներն ու արցախյան գորգերի դարավոր պատմությունը։ Խորթային համահավասարեցման էպոխայից հետո 88-ի երկրաշարժի, 90-ականների Արցախյան ազատագրական պատերազմի ու քայքայված տնտեսության օրերին հայկական գորգագործության ավանդույթները փրկել էր պետք, ինչն էլ նախաձեռնում է Մեգերյան ընտանիքը, որ ավելի քան 4 սերունդ զբաղվում էր հին հայկական գորգերի վերականգնմամբ ու նոր գորգերի արտադրությամբ։ 1917 թվականից Նյու Յորքում գործող Մեգերյան կարպետ ընկերությունը 2000 թվականին հայրենիքում վերազինում է հայ գորգ գործարանը, ապա Արցախում վերաբացում նախկինում գործող արտադրական մասնաճյուղերը։ Գործովը առաքելությամբ կապվում Արցախին ու ծավալում պայքար արցախյան գորգերի հանրահռչակման գործում։ Մեգերյանները մուտք են գործել հայկական գորգագործության մեջ, այսինքն Հայաստան մուտք են գործել 2002 թվականից, գնելով այս ֆաբրիկան, որը նախկին հայ գորգն է։ Իրենց հիմնական նպատակը եղել է, որպիսի պահպանեն հայկական գորգագործական մշակույթը։ Դե Մեգերյանները ֆաբրիկաներ ուրիշ երկրներում էլ ունեին, իրենց նպատակը այն էր, որ եթե ուրիշ տեղեր ունեն ֆաբրիկաներ, Հայաստանում էլ հզոր գորգագործական արտադրություն ստեղծեն, որը կարող էր պահպանել հին հայկական գորգագործական մշակույթը։ Սկզբում մի քիչ դժվար էր, որովհետև տեխնոլոգիական մեծ փոփոխություններ արեցին, հանգույցը փոխարինեցին հին հայկական կրկնակի հայկական հանգույցով, համ քիմիական ներկանյութերը փոխարինեցին բնական ներկանյութերով, ժամանակ էր պետք մի երկու տարի, որպեսզի համ գորգագործները կարողանային այդ նոր տեխնոլոգիայով գործեին, համ մեր ներկարարները կարողանային բնական ներկանյութերով այդ տեխնոլոգիան ընկալեին և ներկեին։ Տեխնոլոգիաները յուրացնելուց հետո որոշեցինք արդեն հիմնովին զբաղվել հին հայկական գորգերով, այսինքն այն գորգերը, որոնք կան թանգարաններում, կան կատալոգների մեջ, ինչպես նաև այս թանգարանի իրենց անձնական հավաքածուի այդ հին գորգերի վերականգնման բոլոր տարածաշրջանների, դա կլիներ Արևմտյան Հայաստան, դա կլիներ Արցախի, թե Հայաստանի տարբեր շրջանների դիզայները, բոլորը մենք սկսեցինք գործել։ Արցախյան գորգագործությունը այնքան մեծ հարուստ ժառանգություն էր թողել, որ մենք չէինք իմանում որտեղից սկսենք և որտեղից շարունակենք։ Դե սկիզբը սկսեցինք վիշապագորգերից, որոնք աշխարհում շատ հայտնի են, ինչպես գիտեք, և մնացած բոլոր գորգերը, որ մինչև այսօր գործում ենք, դա կլինի Արցախի ջրաբերդ գորգերը, տող բնակավայրի գորգերը և իհարկե մնացածը։ Քանի որ խոսքը գնաց արցախյան տարածաշրջանի գորգերից վիշապագորգի մասին, ես ուզում եմ շեշտել, որ Մեգերյանները այդպիսի երկու շատ մեծ վիշապագորգ գործեցին, մեկը նվիրեցին Սուրբ Հարություն տաճարին Երուսաղեմի, որտեղ Հիսուսի գերեզմանն է, և իհարկե ոչ միայն վիշապագորգ, այլ մեկ հատ էլ բազիլիկ, որ աշխարհի ամենահին գորգն է և նրա կրկնօրինակը, իսկ մյուս վիշապագորգը էլի շատ մեծ Մեգերյանները նվիրեցին Սուրբ Ղազար կղզու մայրիվանքին, Երևանի 2800 ամյակի կապակցությամբ
շատ մեծ խճանկար, օպերայի լճի դիմացը, վիշապագորգը, 4 մետրը 6 մետրի վրա նվիրեցին, պատրաստեցին և նվիրեցին Երևան քաղաքին։ Այսօր հանրահարճակելով Արցախյան գորգագործական մշակույթը ընդգծել է պետգորգի ինքնատիպությունը, ներքին լսարանի ուշադրությունից բացի պայքարի նոր ձևերով ու մեթոդներով է պետք ներկայացնել ու ճանաչելի դարձնել Արցախյան գորգը։Հայկական գորգերի պատմությունը շատ հին է, դեռ մեր թվարկությունից առաջ Պազիրի գորգով է սկսում, Պազիրի գորգը ինքը ամենահին գտնված գորգն է աշխարհի, որը հայկական գորգ է, հանգույցը կրկնակի է, կարմիր գույները որդան կարմիր են, որդան կարմիր այդ որդերը միայն Հայաստանում կան, ինչպես նաև զարդանախշերը, որոնք վերցված են ուրարտական թագավորների պալատների պատերի վրայից։ Այսինքն մեր թվարկությունից առաջ, մինչև սովետական միության հիմնադրելը, այդ գորգերը դրսի շուկայում կոչվել են հայկական գորգեր։ Երբ որ սովետական միությունը հաստատվեց և միութենական ռեսպուբլիկաներ դառան այդ միավորումները բոլոր առանձին պետությունները, այն ժամանակ բոլորը ընդհանրացվեցին, որ այսինքն հավասարություն պետք է լինի, հայկական գորգ չկա, չգիտեմ, ուզբեկական անունները կար, բայց արտանելուց վաճառելուց մի ընկերություն էր ընդամենը արտանու վաճառում, Սովետ Էքսպորտը, տենց էր կոչվում։ Ու այնպես ստացվեց, որ այդ գորգերը, ասենք հայկական դիզայները գործում էին ինչպես Տաջիկստանում, ենթադրենք այնպես էլ Ադրբեջանում, այնպես էլ Դաղստանում, ու այն ժամանակ քիչ-քիչ այդ հայկական գորգերը, որոնց ժառանգությունը շատ մեծ էր ու շատ հարուստ, սկսեցին տարբեր հանրապետություններում գորգագործական ընկերությունները գործել այդ երկրների։ Նույնն էլ Ադրբեջանն արեց, հայկական գորգերը Արցախը անօրինական Նախիջևանը հետ տվեցին, այն ժամանակվա ստեղծված այդ նորաթուխ պետությանը, ու իրենք ինչ որ կար այդ ինքնավար հանրապետությունում, որը հայկական էր, սկսեցին հյուրացնել, քիչ-քիչ, որին օգնեց այն հասարակարգը, որը սովետական միություն էր կոչում, որը ինտերնացիոնալիզմի գաղափարի վրա, այսինքն ազգային շեշտումներ չպետք է լինեն, այդ ամեն ինչը օգտագործելով, քիչ-քիչ սկսեցին իրենց պատմությունը շրջել, հնացնել, այդ տեղի ազգերի, որոնց վրա ստեղծվեց այդ հանրապետությունը, նրանց ժառանգությունը հյուրացնել և հնացնելով ասել, որ իրենցն է։ Թանգարաններ սկսեցին ստեղծել, դեռ սովետական միության ժամանակվանից, ինչպես նաև գորգի թանգարաններ։ Դե գորգի թանգարանները, երբ որ անկախացում եղավ պետությունների, սովետական միությունը փլուզվեց, նրանք ավելի զարգ տվեցին պատմության խեղաթյուրմամբ, սկսեցին շատ ավելի մեծ ֆինանսներ դնել ու զբաղվել դրանով, ու արցախյան գորգերը հայտնվեցին այդ թանգարաններում, ասելով, որ իրենց տարածքն է, այդ գորգերը իրենց պատմությունն են, իրենցին ժառանգությունն է, անտեսելով, որ իրենք այնտեղ ընդհանրապես չեն բնակվել, իրենք կապ չունեն բացարձակ այդ գորգերից հետո, մինչև առայսօր, ինչու եմ ասում առայսօր, որտև այդ 44-օրյա ագրեսիվ, ես չեմ անում ինչ ձևով կոչեմ այդ պատերազմը, որ նրանք մեր հանդեպ արեցին, ամբողջը ինչ որ կար վերազավթեցին, այնտեղ կար գորգագործություն, օրինակ Շուշի քաղաքում, Շուշի քաղաքի այդ հարստությունները ինչ որ չհասցրին անեն, իրենք այդ ամեն ինչը զավթեցին, որտև իրանց արյան մեջը զավթելը, ավար վերցնելը, թաթար ցեղեր են, ուրիշ բան չես կարա ասես, եթե ցեղերը հիմա ինչ-որ պետություն են իրանց համար ստեղծել, անունը դրել են ադրբեջանցի, չի նշանակում իրանց արյան մեջից այդ ավար վերցնելը, զավթելը, մարդկանց սպանելը, մարդկանց ոչնչացնելը, նրանց մշակույթը գողանալը, ամեն ինչ գողության վրա է,
ու հիմա նրանք այդ շուշիի գորգերը նորից կտանեն, թանգարան կստեղծեն, կասեն, որ իրենցն են։ Իրենցն են, որտեղից չեմ հասկանում, եթե վայրի ցեղեր քոչվորներ են եղել, ինչա ձիերի վրա են նստել, դասգահի վրա գորգեր գործը չեմ կարում հասկանամ, այդ որտեղից իրանց, ոչ գեներով ունեն, ոչ անցյալով ունեն, ոչ էլ իրանց արյան մեջ կա։ Շատ-շատ պետք է նային, ընդօրինակեին, գործեին։ Միութենական արտադրության ու սովետական էքսպորտի մակնշումը Ադրբեջանին լիազորեց սեփականաշնորհել ու գողանալ Արցախյան մշակույթը։ Արցախի գորգագործական կենտրոնների և սերնդեսերունդ փոխանցված գորգերի հավաքածուն է ներկայացնում Շուշիի գորգերի թանգարանի հիմնադիր Վարդան Ասատրյանը։ 44-օրյա պատերազմից հետո Շուշիի գորգերի թանգարանը Երևանում դարձավ 10 տարեկան։ Մայրաքաղաքում ժամանակավորապես ապաստանած թանգարանի ապագան կառուցողական մոտեցում է պահանջում։ Չեմ պատկերացրել, որ 10 տարեկանը պիտի Շուշիից դուրս նշեիք, որի այս ոչ ստանդարտ վիճակ է, ես ճիշտ ասած չեմ ուզել նշեմ, բայց մի բան եղավ, որ ինձ ստիպեց այդ ամենը կազմակերպեմ այդ 10 տարին։ Դա այդ, որ Ադրբեջանի նախագահ և իր կինը եկան մեր թանգարանում, նույն շենքում, նույն սրահում, վերաբացեցին գորգերի ցուցադրություն։ Եվ բոլոր զբոսաշրջային գեղակացաները դրած այդ շենքի վրա որպես գորգերի թանգարան, էլ իրանց գործելա ոչ է, իրանք նույն շարունակում են, պատրաստ վերցնում են ու ասում մերն է։ Եվրոպացիների համար ինչ տարբերություն, գորգերի թանգարան են անշարած, գալու են նույն գորգերի թանգարան, պարզապես գալու են նույն գորգերի թանգարանը, բայց դա արդեն ներկայացնելու են հայկական գորգերը, ինչպես ադրբեջանական գորգ։ Իրանք հենց հայկական գորգերն են ասում ադրբեջանական, ադրբեջանական գորգ նման հասկացություն չկա, եթե այդ մասնագիտական շրջանակներում տա բոլորը գիտեն, այդ աշխատանքը իրանք խորհրդային շրջանում են արել, գիտնական ա եղել Լացիվ Կերիմով, տեղեկություն ունեմ, որ Երևանում մել է սովարը, արդեն 30-ական, 40-ական թվերից սկսել այդ գորգագործություն Ադրբեջանում զարգացնել ու առաջի աշխատությունը ակադեմիական 1961 թվին տպագրել է, իրանք պետականորեն դրել են այդ ամենը այդ մշակույթը յուրացման համար, քանի որ իրանք նոր պետություն են, Ադրբեջանը նոր պետություն է։ Պարզապես տարբեր ցեղեր, տարբեր անվանումներ են ունեցել, 20-րդ դարի սկզբում որոշել են Ադրբեջան պետություն ստեղծել, մշակույթային հիմքեր են պետք իրանց։ Եվ իրանք պետական մակարդակով յուրացնում էին այդ մեզանից այդ մշակույթը, ժողովուրդից գնում էին, տանում իրանց մոտ։ Քոչ որ ցեղը բնականաբար չի կարա նման աշխատանք կատարի, քանի որ այդ հաստոցները, այդ դասգաները, ու մի անգամ որ դնում են, մնում է, չես կարա տարվա մեջ երկու հավաքես, տանես ուրիշ տեղ դնես։ Տեսնում եք ինտերնետով, որ թե ինչ վիճակ է մեր հադրութը այսօր, թե ինչպես են այդ ազերիները քանդում մեր հադրութը, չի կարող պատահել, որ այդ նույնիսկ կապած են մեր կապած պահածոները, իրանց համար դա աստվածային մի բան է, չի կարող պատահել այդ ազգը կարողանա նստի ու գորգործի, քոչվոր ցեղ են դրանք, ու դրանք իրոք չի ստացի, որ դրանք ունենան իրենց մշակույթը, իրենց նախշերը, դրանք այդ ամբողջովին տարիներով, դարերով գողացել են, հիմա ցավալի է, որ եւ այսօր հադրութի շրջանից դրանք եւս կգողանան մեր նախշերը ու կտանենք, ասել են դա էլ մերն է, մեր գորբերը, մեր կարպետները կտանենք, կկախենք, ասեն մերն է։ Իրանք քոչվոր եղել են, ի սկզբանե, հիմա իրանք որոշել են նստակյաց ապրելակերպ են ընդունել այդ կենսաձևը, մի հատ ցավալի բան ասեմ, իրանք այդ ճանապարհն են հիմա ընտրում, մենք էլ հայերը այս վերջի 100 տարվա մեջ այդ տարբեր հանգամանքներից ելնելով, այդ պատերազմներից բան, մենք ենք սկսել որպես ազգ տարբեր տեղեր ապրել։ Դա շատ լուրջ կոնցեպտուալ բան է, պրոբլեմ է, սա պետք է լուրջ վերանայ։ Որ մի բան մերնա, այդ չեն մտածել, ասում են միշտ մերը կլինի եւ այլը, բայց ընդհանրապես կյանքում պիտի միշտ
տիրություն անես։ Մենք պիտի մի կարևոր բան հասկանանք, որ ինքնախաբերությամբ չպիտի զբաղվենք։ Ես ուզում եմ մենք բոլորս հասկանանք այդ պահի լուրջությունը, այդ ամենը ինչ մեր հետ կատարվել է, մեր բոլորի մեղավորությունն է։ Ամենասովորական մարդուց սկսած, ամենաբարձր պաշտոնյայից ավարտած, բոլորս մեղավոր ենք այդ ամենի մեջ։ Գիտեիք, թե հաղթանակը լինում է վերջնական, տենց բան չկա աշխարհում, եթե պատմությունը վերանայիք, նենց գերտերություններ են քանդվել, նենց հաղթանակն է կրած, որ դա պիտի ամեն օր քրտնաջան աշխատանք, աշխանության բոլոր որոշումները պիտի համակարգային լինի, պիտի սկզբունքային լինեն։ Ու մի հատ մեծ սխալ էլ կա մեր ժողովրդի մեջ, որ գիտեն, թե դրսից ինչ-որ մեկը պիտի օգնի, համ բանը միջազգային բանը հանրությունը ինչ կասի։ Եթե դու ուժեղ ես, միջազգային հանրությունը քո կողքին կաղնած է, եթե թույլ ես, հիմա ինչ-որ մի հատ ձևս է, ոնց որ հիմա սաղ բոլորը տեսան, որ 44 օր այդ մահաբեր պատերազմը աշխարհի ոչ մեկ չի խառնվել, ոչ մեկ լուրջ ինչ-որ բան չի ասել, ինչ-որ սենց խոսքեր եղել են, ու այդքանը տեսնելով մենք պիտի հասկանանք, որ էլ ուրիշի վրա հույս պետք չի դնել, ամեն մեկը պիտի հույսը դնի իր վրա եւ իր կողքի, եւ մենք պիտի միաձուլվենք այդ բոլոր իրար մեջ այդ տարաձայնությունները պիտի թողնենք մին կողմ, նպատակ դնենք, ամենակարևորը նպատակ եւ խնդիրը ձևավորելն է, եթե մենք նպատակը խնդիրը ձևավորենք, ամեն ինչ ստացվելու է, ու մենք պիտի հասկանանք, որ ինչը մեռնա պիտի բռնենք ու պահենք ու զարգացնենք։ Շատ ուրشادիր վերլուծելով, նայելով հասկացա, որ եթե ամեն մարդ լավ իր գործը աներ, իր գործով զբաղվեր, չխառնվեր ուրիշ բաների, զինվորականը իր զինվորականությամբ, քաղաքական ղեկավարը իր քաղաքական ղեկավարությամբ, գորգործողը գորգործելով, ես շատ կուզեի, որ բոլորը Մեգերյան ընտանիքի պես լինեին, գլուխները կախ աշխատեցին, հանրահռչակեցին հայկական գորգերը, գորգագործությունները, շատ ծրագրեր արեցին, հիմա էլ են անում այսօր Մարիոթ հյուրանոցում դասգային դրե և գորգ են գործում, դա արցախյան ջրաբերդ գորգն է, արևագորգը, որի մեկ հանգույցը 1000 դրամ է, ուրեմն այս ծրագիրը անում ենք 1000 պլյուս հիմնադրամի հետ, գիտեք հիմնադրամը ամեն ամիս զոհված զինվորների ընտանիքներին և հաշմանդամ մեր զինվորների ընտանիքներին ամսական վճար է հատկացնում, որպեսզի նրանք կարողանան ապրել, բուժվել։ Ես շատ ցանկանայի, որ Հայաստանում ինչքան հնարավոր է շատերը ակտիվանան, մասնակցեն և մեծ օգուտ կտանք ինչ-որ չափով։ Մեգերյանները հանրահարչակելով հայկական գորգագործությունը, արցախյան գորգագործությունը, երբեք նրանք չեն ընդհատի, կշարունակեն դա, որտև դա մեր հարստությունն է, մեր պատմությունն է, մեր հիշողությունն է, մեր ծնողների թողած ժառանգությունն է, մենք չենք կարող թողել մերը և լեզվակռիվ անել, աշխատելով պետք է ապացուցես, դրա համար կա պատմություն կամ փաստեր։ Տարիներ շարունակ մեր թշնամին սեփականաշնորում է արցախյան մշակույթը, իսկ ինչ վերաբերում է հայկական գորգերին, Արցախում գործված յուրաքանչյուր գորգ ունի մի կարևոր հանգամանք՝ հաղորդագրություն։ Դա քրիստոնեական խորհրդանիշներն են և հայատար գրությունները։ Ճանաչենք արցախյանը։